Հայրենիք ես հերացել եմ, խեղճ բանդուղտ եմ, տոն չունիմ, ազիզ մորես բաժանվել եմ, տխուր տրտում քուն չունիմ, սարեն կուգակ նախշուն հավքեր, ախ իմ մորս տեսել չեք, ծովեն կուգակ մարմանդ հովեր, ախր բարև բերել չեք, հավք ու հովեր եկան կշտիս, անձեն դիպան ու անցան, պապակ սրտիս, պապակ սրտիս, անխոս դիպան ու անցան, ախ քո տեսքին, անուշ լեզվին, կարոցել եմ, մայրիկ ջան, երնեք, երնեք, երազ լինիմ, թռնիմ մոտդ, մայրիկ ջան, երբ քունդ գա, լուր գիշերով հոգիտ կրկեմ, համբույր տամ, սրտիտ կպնիմ վառ կարոտով, լամ ու խնդամ, մայրիկ ջան։